Ողջույն։ Սիրելի հերոստադիտողներ։ Ցավոք այնպես է ստացվել, որ ուզած թե չուզած ամբողջ ժողը են կառօգանում կտրվել նրանից, ինչ որ այնքան ատելի է։ Այսինքն ամբողջ ժողը գտնվում են սոցիալական ցանցերում փորձում անցուդարձին տեղյակ լինել կարթան հայտարություններ, գրառումներ, այդ կերպ ձևավորել նաև մեր միքա մեր պատկերացումները, երբեմն ճիշտ, երբեմն սխալ, նայած թե որ ազդեցության գոտում կգտնվենք, ու ասեմ ավելի նայած թե ինչ դրամատուրգիա պ կլինենք։ Այո, ես նույնպես երկար ժամանակ եմ անցկացնում սոցցանսերում, ցավոք սրտի այդպես է ստացվել, որովհետև լրատվականները ամբողջովին չեն կարողանում կամ չեն ցանկանում ներկայացնել իրականում այն, ինչը որ տեղի է ունենում կամ ինչը որ ներկայացնում են, մնում են առանց մեկնաբանությունների, չգիտեսինչու քիչ են երկխոսությունները, քաղ տեխնոլոգների կամ որպես կանոն դրանք լինում են կոգմնապահություններ սա ցավալի փաստ է երբեմն գրում են ի՞նչ պատահի ու մեր հանդուրժունն էլ շատ դեպքերում խայծակուլ է տալիս ու սկսում է դրանից ընդհանրություններ անել ինքս ասացի սա խոսքը վերաբերվում է մեր քաղաքապետին Երևանի քաղաքապետին Հայկ Մարությանին ու նրա շուրջ ծավալվող զարգացումներին, ամենա տարբեր megenabանություններին, լավ քաղաքապետը, լավ քաղաքապետ չէ փոխվելու է, չի փոխվելու։ Լինելու են ընտրություններ, քաղաքապետի, չեն լինելու ընտրություններ։ Ինչ է արել, ինչ է թողել։ Մի խոսքով։ Ու հանդիպումս երբեմն անգամ գրառումների inds ուղարկել էին, չգիտեմ, որ կայքներ որոշել էր, որ, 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 որ Հայկ Մարոկյանին անգամ հնարավոր է փոխարինեմ ես։ Ինչ վերա որ շատ է զարմացել միանգամից ասեմ, որ այդ լրատվականի հիմարությունը դուրս դալիս, ես չեմ պատրաստվում քաղաքական դաշտոն գոնե առեժը քայլել, ձգտել մեծ նվաճումների։ Ես ընդամենը փորձում եմ իմ հանրությանը ազատ շփում հաղորդման միջոցով, շփվելու միջոցով, երբեմն անգամ հանրության Լավ ներկայացուցիչների եմտեղ հրավիրելով մեր երկխոսությունները կարխավորենք այնպես, որ իսկապես շփումը տեղի ունենա ու միասին փորձենք հասկանալ, թե ինչն ինչոս է։ Մենք ամեն ինչի, մի մարդ ամեն ինչի չի կարող դիտապետել, մի մարդ չի կարող ամեն ինֆորմացիան իմանալ ու բոլոր հարցերի պատասխանը այդ պատճառով երբեմն երկխոսությունը զրուցելը ցանկալի է լինում, որովհետև այդ դրա արդյունքում Ինքդ էլ ստանում ես նոր ինֆորմացիա ու կարողանում ես շարունակել կազմել մտքերդ։ Ինչ վերաբերվում է մեր քաղաքապետին, լավ, ինքեւ դա անցնել է, խոսեմ իմ հյուրերից, նախ ես մեծ հաճույք ցանկանում որպես իմ տաղավարում լինեն միայն քաղաքական գործիչներ հյուրերը ընդթակառակ ավելի շատ ցանկանում եմ լինեն քաղաքացիներ ովքեր որ բավականին օրինակելի են իրենց տեսակով, ապրածով եւ այս ֆորմատը կարողանա ավելի շատ դասիրակչական բնույթ կրի, քան քաղաքական ավելի շատ լինի քաղաքացիական այստեղ տարբերություն կա այ այտե պատճառը որ հյուրերս երբեմն լինելու են հենք, հենց դուկ զեզանից մեկը իր հերոստատիտողներ ինչ վերաբերվում է խաղակապետին ասեմ որ եթե անձամբ իմ կարծիքն է հետա քրքիր անկեղծ լինելու համար պետք է ասեմ որ ես այնքան էլ մեծ դժգոհություններ չունեմ ա, իսկ եթե հաշվի առնեմ որոշ բարդություններ շատ քիչ մինիմում դժգոյություններ կլինեն ինձ մոտ, այո, դժգոհելն է նորմալ է, որնտարապես պետք է հաշվանանք, որ ինքնականնադատությամբ զբաղվելը դա այդքան էլ ինչ-որ հիվանդություն չէ։ Նորմալ է, երբ որ մի ուժի ներսում լինում են բրպտումներ, փորձանել որպեսի ավելի լավ մի բան ստացվի եւ այլն եւ այլն։ այլ, այլ, Ամեն դեպքում դրանք

Որպեսի այնտեղ շքամուտ շկ, շկ, կունենան աշྡուռ պետք է ամբողջ շենքը ընտրեր նրան, ումոր թելադրվում էր նախկին կոռուպցիոն համակարգից, որպեսի Բաքում լիներ փոքրիկ խաղահրահարակ մեխանի ճոճանակով պետքա դա լինում էր ընտրությունից ընտրություն իմիջայելուց ու պարտադիր պիտի ը բակը ընտրեր, այսինքն ամեն ինչին, ինչին որ կուղորթեին։ Իհարկե բոլորը չէ որ ընտարկվում էին դրան, բայց ամեն դեպքում դա իր գործն անում էր։ ը հիմա հանուն արդարության պետք է ասեմ, որ այն շենքում, որտեղ որ ապրում եմ, ծնվել եմ այդտեղ, ինչ այժմ ապրում եմ մոտ 41 տարի։ 41 տարվա մեջ ոչ մի անգամ մեր շքամուտքը վերանորոգման ու չի ընթարկվել։ Ոստրանք, տեսեք, այս ցավային կարծես թե առաջին հայացքից իբրինչ, մեծ 41 տարի դուք պատկերացնում եք շաքամուտքի վիճակը ինչ պիտի լինի։ Աշխարի բակտերիաները, ել չխոսամ կեղտից, աղտից, այնտեղ շաքամուտքի գույներից եւ այլն եւ այլն։ Դե որպես կանոն պատուհաններ գոյություն չունեն։ Հենա ֆայտերը ամբողջովին այն տարիներին դեռ փոկել բառել էին մարդիկ կամ գողացել տարել են։ Ու հանկարծ ոչ ընտրությունների շեմին այլ ընդհանրական ընտրություններից մոտ 1 տարի անց մեր շքամուտքում եւ ինչպես հասկացա գրեթե ոչ մալաթիա սեբաստիա ամայքում կամ ինչպես հետո հասկացա գրեթե ոչ Երևանում մեծ աշխատանքներ էին սկսվել ու ամբողջովին մակրվեց դա մեծ ցախսեր արվել էին իսկ պատոաների հարցը լուծվ, լուծվեց ยุโรป պատոաների տեղադրմամբ սա լավ է սա հիանալի է սա կարող էին անել ը նոժերը ովքեր որ ընտրությունից ընտրություն կունենային հարցեր լուծելու, այն էլ շատ շնչին տոկոսով։ ը եթե ասեմ, որ Երևանի կենտրոնը ըստ նախատեսածի մաքրվել է ավելորտ սրճարաններից, իհարկե, սուտ խոսածած կլինեմ, որովհետեւ այո, 1-2 սրճարան մաքրվել է, բայց դրանով հարցը չի լուծվում։ Աստեղ ինք կարծեքով կան օրենքի հետ կապված խնդիրներ, այսինքն քաղաքապետը իր ցանկացածը չի կարողանում միանգամից անել, իսկ այս հարցում արդեն պիտի որ ոկնի քաղաքական ուժը կամ ուժերը, եթե իսկապես ցանկանում են կունենալ գեղեցիկ Երևան։ Վերելակների հարցը լուծվել ե ճիշտ է մեր շկամոտքում չի լուծվել, չնայած որ բավականին հին է վերելակը ու կարելի էր փոխել, որովհետեւ այնտեղ անգամ ցավալի օրեն պետք է ասեմ, որ մարդել մա մահացել էր։ ըը անսարքությունը սարկելու հետևանքով, գործողության հետևանքով։ Բայց ըը անկան շատ ծրագրեր արվել են բաց մակրության մասին չխոսեմ որովհետեւ ի վերջո կարողացան կստանալ մակուր Երևան իհարկե ոչ այնքան մակուր բահող քաղաքացիներով գիտեք ինչ պետությունը չի որ մեր փողը պիտի բոլոր հարցերը լուծի պետությունը կառավարում է իսկ մենք որպես հանրություն ինքներս պետքա կարողանանք մեր ապրելած ճևով նպաստել, որպեսզի նոր ծրագրերը հնարավորինս արագ իրականանան։ Օրինակ, եթե խոսենք օրինակ, ասենք կանգարներից, որ տրանսպորտը պետք է կանգնի կանգարներում ու խստտասնեն օրենքները 3-ից հետոլանա։ Ի՞նչ կարող լինել։ Որովհետև հանկարծ կսկսենք բղավել, որ ինչի մի քանի մետր վերև էի, խնդրում եի կանգնեք, չկանգնեցիք, ո՞վ էս ինչ եղավ, կանգարից դուրս կանգնացնում ենք։ Կանգնացնում ենք, եթե իջնելու դեպքումա կանգնում ա, բայց նստելու դեպքում չի կանգնում,ի խոսքով այսպիսի խնդիրներ։ Ախր այդ կարգով կանոնը պահպանողը մենք ինքներս ենք ուենք ինքներս Այո, շատ խնդիրներ չլուծվեցին, չնայած որ ասեմ, դեռ ժամանակ կա, ինչ կհասցնի անել, չգիտեմ, ամեն դեպքում հաջողվի առնենք, որ պատերազմը Yerevan-ում ու համաճարակներ իր գործarelli, այսինքն դա արդարացել է նաև քաղաքապետարանին հասկացվելիք բյուջեի վրա։ Բայց խոսենք թե ինչից ենք դժգո։ Խնդիրները որտեղ են։ Ես որպես քաղաքացի տարբեր հարցերով ելելա որ դիմել եմ համայնքապետարան, թաղապետարան։ Թաղապետարանը չի կարողանում հստակ լուծում տալ, որովհետև տվյալ գործը կախված է քաղաքապետարանի որոշումից։ Իսկ քաղաքապետարանն էլ չի կարողանում հարցին լուծում տալ, որովհետև այնտեղ լ օրենքները ինչ-որ խոճոշ-մոճոշ բաներ են։ Այսինքն ի՞նչ օրենքներ, որ եղել են Հայաստանում մինչ այսօր, այդ օրենքները գրված են եղել իդեալական կոռուպցիոն երկրի համար։ Որպեսզի եթե իմ ցանոթնա նույն օրենքի ես ինչ կետով ես կարողանամ նրան աջակցեմ, եթե իմ ցանոթը չի ու չի գաշարք տալիս, ես ասում եմ օրենքը արկելում։ Այսինքն երկակյუությունը օրենքների դաշտում շատ է։ Ես կարծում եմ, որ քաղաքապետը շատ ժամանակ կարող է, հենց հարցերով, էր հենց այս հարցը նույնպես բարձրացնել եւ կամ ասել, որ պեսի ուշադրություն դարձվեր թեկոս ազգային ժողովի մակարդակով։ Իսկ որպես քաղաքացի ես խնդրում եւ պահանջում եմ քաղաքապետին անել ժողով բոլոր քաղաքպետերի հետ ունենալ օնլայն հարցման հարթակ այդ ժողովում եթե ամբողջը ուղիղ հերարցակվի որովհետեւ քաղաքացիները ունեն շատ-շատ հարցեր որտեղ որ շատ հնարավոր է ինչու ոչ թաղապետն է կարող է ստում քաղաքացուն գցելով մեղը քաղաքապետարանի վրա կամ հակառակը այսպես է ինչ որ մի բան կարելի է ձեռնարկել ու սրանով ավարտել ամեն բան կամ գտնել նոր պատասխաններ Ահա այստեղ հենց նոր նամակ ստացա ասում մա է մարտիկ իրենց հաստն են ստացում իսկ մարության այդ մարտկանց հացին ավայս լինում քանդելով այդ մարտկան շինությունները նմանատիպ թեմաներին կխնդրեմ անդրադառնակ ում հացին ավայս լինում ը դուք մարտկանց հատկացվելիք հդվածնին վայս չեկլինում, քաղաքապետը վայսա լինում ձեր հացի։ Իգ, Սա ամենա իսկապես նման կոմենտներ շատ կարելի դիպել, է հանդիպել։ Ասեմ հետեվալը։ Նախ Եթե ցանկություն, շատ մեծ ցանկություն ունենա մի հատ հասարակականացի, շատ սովորական հասարակականացի մայթեզրին նա մեքինուս ու դնելու, չեմ կարծում, որ կհաջողի կա անգամ կառուցել, ինչ որտեղ պատվիրել, да, որովհետև գումարների հետ կապված։ Այստեղ շատ լավ գիտեն, շահարկում են օրենքի թույլտեղը, որ եթե շինություն արվում է, այնտեղ կարծեմ օրեր կա, եթե չեմ սխալվում, ես ուղղակի 100%-ով չասեմ, որովհետեւ սխալվելու հավանականություն կա դեռ։ Բայց իշքան եթե չեմ սխալվում, այնտեղ երկու օր կարծեմ կա, որ եթե երկու օրվա մեջ չեն նկատում, չեն գալիս քանդում, հետո դու կարողանում ես դա օրինականացնել։ որի, Հիմնականում ուրփած շափած դիշերն են վերում դնում, որ այդ ոչ աշխատանքային օրնel օգտագործվի։ Ուրեմն մեր խաղակում կան أش գոտու պակաս ունենք, խիստ պակաս։ Ես ընդհանրապես կը խնդրեմ պարոն Մարուഷ്യանին։ Անդրադառնա ոչ միայն նոր տեղադրվողներին, այլ որոշակի օրենքներ մշակվեն ու անդրադարձեք բոլոր մայթերին դրված կրպակներին։ Ենանի Այդա լույսում էր որոշակի օրեն, որ բայց ինչ վերաբերվում է որ պիտի վերել այդ կանաչ գոտու մեջ մայթի ճանապարհ բաժանող հատվածում դնել միած շինություն ու մեջը վաճառել խաղալիք կամ հագուստ ինչ կասեք դրա լավը որն է գույցուն են առևտրի կենտրոններ Գնացեք, այնտեղ զբաղվեք ձեր բիզնեսով։ Մարդ կան սթտվածնի հաշվում, որ դուք դա անում եք։ Իսկ դու գիտե՞ք, որ երբ որ բիտոնա հողին կպնում, հետո -որ այդ հողը, որ պիսի վերակենթանանա, ինչքան 100 ամյակներ են պետք։ Իսկ դուք երբևէ գոնե մի տեղում մի ցար տնկած կա՞ք։ Դուք ինչոր մի շապատորյակի մաստագցած կա։ Դուք այստանից եք Երևանից եք։ Մենք իսկ կասկածներ ունեմ, թե դուք սիրում եք այս խաղակը, դուք սիրում եք ձեր գրպանը։ Հայտնի բանաստեղծության նման Պարուի Սևակին։ Ամեն ինչ շատ ամեն ինչ վեր, ձեր փորնեք սիրում։ գներեք սա ե, սա խաղակ է ու խաղակը պիտի ունենա կոլոր իր։ Իսկպես դա այնպես խնդիրները բազմազան են ու այո, ես կապես շատ ընտանիքներում կան խնդիր հաս վաստակելու։ Ես օրինակ ունեմ մեկ այլ առաջարկ։ Հայտնի ստադիոնի մոտի շուկայի հետ կապված այնտեղ տարած մարտիկ են լինում ովքեր զբաղվում են ինչ որ մանր-մունր հազար դետալ են վաճառում այդպես իրենց զբաղմունքն են գտել շատերի համար դա զբաղմունք է դե գիտեք ախոր տարիքով մեզանից մեծերը մեր ավակ սերունդի ներկայացուցիչները շատ ավելի շատ են սովոր աշխատել քան մենք սա հայտնի փաստը որչ աշխատեն կհիվանդանան միտե աշխատեն։ Անկամ եթե ապոհոված են։ Գետնին հողերի մեջ են փրոմ ինչորս էլաֆաններ ու այդպես են արեպտուր իրականացնում։ Հա անվճարա, հասկացանք, բայց եթե անվճարա կարելիա կա, չէ կա, քաղաքապետը կա ն մի գեղեցիկ բան հատկացնի նրանց որպեսի առավել հարմարավեց զբաղվեն, չէ՞, որ նրանք տարած մարտիկ են։ Այստեղ երկակի բաներ կա, ովքեր որ ապահոված են, մի քանի բիզնես ունեն, այն հինգ բիզնես ունեն, վեցերորդը չի խանգարիով, բերում դնում են մայթին չինությունը։ Իսկ այն մարդիկ, ովքեր իսկապես հացի խնդիր ունեն, ոստիկանությունը գնում նրանց արկելում առևտրով զբաղվելը։ Փողոցային առևտրի մասին է խոսքը։ Սա բավականին բարդ հարց է, որ պետք է լուծում ստանա։ Ու իմ կարծեքով ճիշտ է հարցը ինչքան էլ որ բարդ է ու հանրության շատ ցավալի շերտին է վերաբերվում։ Ամեն դեպքում մենք ինքներս էլ մեզանից պիտի ինչ-որ քայլ անենք, քայլ ձեռնարկենք։ Ես հիշում եմ կենտրոնի թարգապետը հեղափոխությունից հետո ոնց էր շրջում ոդկով ու խնդրում որոpsi այդ մանեկենները մցնեն խောင်းուտին ներսը, ոչ թե դրսում լինի դա։ Ինքը գնում է իր հետևից էլի հանում դնում են դուրսը։ Մենք չենք սիրում գեղեցիկ ապրել։ Չենք սիրում։ Նորմալ հո, քներակ, երևան, է, հա կներեք Երևանը դա մայրաքաղաքն է, ինքը այս բաց երկրի երկընկի տակ գտնվող շուկա չէ՞, էլի։ բայց ցած ցածոտ շերտերին, առավել ցանը վիճակում գտնվող շերտերին, ովքեր որ փողոցային արգելորեն իրականացնում, կարելիա ու որոշակի ուղղորդումներ տալ, որպեսզի դամինջը տեղ չլինի։ Այդ մարդը կարողանա իր հանապազորիա հացը վաստակել, որովհետև չի կարող նա գնալ շուկա, տեղի գումարտալ բավականին տանկ գնով ու Ավելի ծանրացնի վիճակը այդ նորի վարկերի բաժքերի տակ։ Այստեղ բարդ մանր չկան։ Ընդհանමը կամք կապ է, ցանկություն։ Իմիջի է, որ պետքա օրենքներինն է գոյություն ունեն գրված օրենքներ ու գոյություն ունեն բարոյական նորմեր։ Վերջերս դիտում եի Միացյալ Նահանգներում մի դատավորի արագացված դատերը քաղաքացիական գործերով կապած ուժ ու դγκների հետ եւ այլն եւ այլն արագացված դատավորություններ են գնում շատ դեպքերում օրենք էդ գիրքը չի էլ բացում նայում啊 մարտուն արդեն տեսնում啊 նրա ներսում ով ਆ նստած էդ մարտուն ներսում ինչ կա ինչքանով է էդ մարտա հացագոր ու տեղում որոշումը մի քիչ ների մի քիչ չների Բարոյականությունից ելնելով է դատում։ Որ որ պես կանոն բոլորը գող են, եթե անգամ ամենախից դատավճիռնակայացնում, պատկերացնում եք։ Որովհետեւ դատը բարոյական նորմերից է։ Ընդհանրապես օրենքները պիտի ճառային, հանդրութիան օրենքները պիտի դաստիարակչական դերեր խաղան։ Էդ որ ասում են, օրինակ, սپانցյան համար են դատում, գողության համար են դատում, սա ինչի համարա։ Սա նաև դաստարակության միջոց է, որ մարդը չսپانի, ու մարդը չգողանա։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն, որբ է հասարակությունը ծերես ընդհանրական ճիշտ հարմար գեղեցիկ կյանքի ապրելա ձևի հանրությունով, ոչ թե անձերով, բայց մենք անընդհատ անզնավորում ենք ամեն ինչը։ Ամեն ինչը։ Չէ, եթե ինձ համար լավ չի, ուրեմն վերջացավ էս երկիրը, ես գնացի, հետո՞ս չի։ Այո, կան բացեր։ Այդ հիմա որ քանդում ենք, այ հենց դրա արդյունքն է, որ ինչով էսօր է այտ օրենքները չեք կա։ Այ այստեղ ես դժգոհ եմ, այո, քաղաքապետիս։ Որ ինչով էսօր այդ օրենքները չի վերանայվել։ Ինչ է նշանակում դու եկել ես հանրությանը պատկանելի կանաչ տարածքի տերն ես դարձել։ Դվար արի ցանկացել քո բիզնեսը դրել ես email-ը ասում ես որ քանդեք դատիկը տա։ Ե ու դա թույլա տալիս օրենքը բաց է այդտեղ։ Լավ, ինքը էսօր չէք նկատել որ բաց է այդտեղ։ Մանավան թերապոխությունից հետո ու այս ընտրություններից հետո էլ որտեղ վերահաստատվет ժողովրդի իշխանությունը, ես կոච්ա եմ անում քաղաքական մեծամասնiano, կառավարությանը որտեղ կնեղվեք դիմեք ձեր ժողովրդին։ Տեսեք ինչքան օկնող ձե, ձեր ձեր քառաչանը։ Ընթերապես, երբ որ մարդը մասնակցում է ինչ որ մի գործողության, նա սկսում է նաև աջակցանել դա հետագայում, որովհետև հիմա պատմություն կա։ Ժողին պիտի գա քաղաք տուն առնելու։ Հայրը խորհուրդ է տալիս, ասում է որ կգն գնելուց առաջ ասում է կհարցնես, հոր սարկացնա այդ տունը թե իր։ Ասում է լավ կարցնեմ, բայց ինչի համար։ Ասում է որովհետև ասում է հոր սարկացը ջրի գնով կտա, իր սարկացը թանկ կասի։ Որովհետև ինքն ժողովրդի խոսքով ասած ամագունի է այդտեղ, հասկանում եք։ Արժեքը գնա ատում։ Ժողովրդին մասնակից դարձրեք վերա այս փոփոխություններին։ Մասնակից դարձրեք ու տեսեք ոնց կսկսենք սիրել ու աջակցանել։ Հազարوںի ծրագրեր գոյություն ունեն աշխարում, օգտվեք այդ ծրագրերից, առավել եւս որ ոչինչ չի խանգարում, ի՞նչ մի կտոր երկիրա։ Իր երկուս ու քես 3 միլիոն բնակցությունով լինենք լավատես։ Ես քիչ վերաբերվում եմ քաղակին դա ընդհանրապես։ Մտում ես քաղակ կաղ, պիտի ցանկացած քաղակ մտնելու ստեսքից արդեն մոտավորապես պիտի հասկանաս թե դու որ քաղակում կարող ես գտնվելու ես։ Քաղակը պիտի ունենա իր կոլորիտը, իր դեմքը, ուսամենայնիվ այն մայրաքաղակին չի վերաբերում։ Ահա, դիլիջանից իմ շատ լավ ընկերը նյութա ուղարկել, ասում է գնել ջան, դե տես ինչա կատարվում դիլիջանում։ Ռուբեն Վարդանյան, բոլորիդ երևի քաշ հայտնի է Ռուբեն Վարդանյանը։ Եթե ոչ խնդրեմ, բացում ենք, վերցնում ենք հեռախոսը, որտեղ որ գտնվում ենք ամբողջ օրը։ Շատ հագես գրում ենք Ռուբեն Վարդանյան։ Դերում է։ Պտում ենք Վիկիպեդիա, կարտում ենք նրա կենսագրությունը։ Ավրորա մարտահարցերական նախաձեռնության համահիմնադիր Սկոլկովը կառավարման Մոսկվայա Մոսկովյան դիվրոցի համ հիմնադիր եւ գաղափարի նախաձեռնողը։ Մի խոսքով, նայում ես հիանալի կենսագրություն ունի, բայց, հա, ասեմ ավելին, պատերազմից հետո էլ, հրադադարից հետո էլ մի փահ ինչ որ Ռուբեն Վարդանյանի անվանշուր շք խաղական շատ լուրջ թեմաներ էին պտտվում։ Պարոն Վարդանյան, Դիլիջանի կեսը ձերն է։ Կարող ենք հաշկանալ այդ ծուրակները ինչի են այս տես վատ վիճակում։ Դուք այդպես ցանկանում եք նայև երկրին վերաբերվել։ Այո, կային քաղաքական հարցեր, որ ձեզ նույնպես տեսնում էին որոշակի կամ եթե ավելի կոնկրետ ասեմ, վարչապետի տեղում։ Վերա դատարից մեկ, մեկ ամիս առաջ անց Մոսկվան Վորոնում էր ու մεςտեղ դնի վարչապետ էլի։ Ձեր անունը նույնպես շորժան արվում էր։ Դուք այսքան բաների տեր։ Խաղաղիկ քեսը ձերն է։ Այդ տարածքների մակրությունը, ա, ասենք որտե՞ղ, Մոսկվայ, Մոսկվայից է կսովորել, որտենց փնթիա պետք վերաբերվել քաղաքին։ Ո՞րս է միջալույցը իսկապես, խիստ տարբերվում են մոսկովյաններ ուներ դրողներն ու մեծ ահրուսները եվրոպական մեծ ահրուսներից։ Չգիտես ինչի Ռուսաստանից որ գալիս են, ուզում են անպայման մի բանը օրենքով չանեն, ուզում են անպայման մի բանը փնթի անեն։ Դիլիջանի փուրակն է, կենտրոնական հատվածում, ծեր, ինչքան որ տեղակենք, ծեր սր այնտեղ կարույցն է, հյուրանոցն է, սրճարանն է, ռեստորանն է, չգիտեմ։ Կողքերը նայվում նկարել են վիճակը, Ացարի կողքը 4 հատ փայտով նստարանա սարքած։ Սովետի вахտվա կառուցած արդեն իրանից պոկվե փրտիկ-փրտիկ է աղել։ Երեք հարյուր անգամ կարելի է այդտեղ նստարան փոխած լինել։ Բայց այստեղ օրենքը թույլ չի տալիս, որ կառավարությունը խառնովի։ Իրա տարածքն է մարտա արենդով վերցրել է։ Ոնց կուզի քանի՝ իը։ Օրենքներ ընդունեք։ Ուրեմն ես Ձեզ ասեմ, Հոլանդիայում կա มี հետաքրքիր օրենք։ Քո տան բակը պիտի լինի գեղեցիկ։ Ու այդ օրենքը ոնց է աշխատում։ Սեփական տներն են, առաջինս էս փուճուրի հող կա։ Եթե դու այդ փոկրիկ տարածքը չես կարող կարողանում գեղեցիկ բայել, մակուր ու գեղեցիկ իսկապես, հենց գեղեցիկ բառը շեշտած։ Այնտեղ պիտի լինեն ծաղիկներ, այնպես այնտեղ էս փոկրիկ ինչ որ արահետներ ու ամեն մեկը զգտումա, որ իրանը լինի ավելի գեղեցիկ ուղակես զբոսաշրջիկի համար փողոցով քայլելը ավելի հաճելի է, քան ինչ որ אטרקציוներ գնալը։ Բայց եթե դու հանկարծ քո այս տարածքի հողը լավ չես ճախում, քաղաքապետարանն է քեզ ᑐգանում, ու շատ լուրջ է ᑐգանում, գումարած դրան զգուշ, զգուշացնում է, որ այլևս չկրկնվի։ Երկու թե երեք անգամից հետո քաղաքապետը կարող է արկելի ընդհանրապես երբևէ այդ քաղաքում տուն ունենալու հնարավորությունը զրկի ընդհանրապես։ Հա օրենքի խստությունն է, խստությունն է, դասիրակությունն է, դասիրակությունն է, քաղաքը շահում է, շահում է։ Իմալ հետ վերադառնանք Դիլիջանին։ Դիլիջանը մեր զբոսաշրջության կենտրոններից մեկն է։ Ելի չխոսեմ, որ այնտեղ ստադիոնը 99 տարով վերծրածա, տվածա Փյոնիկին, կոպեկներով վերծրած, մեծ գումարներով տված այնտեղ։ Ելի չխոսեմ, թե այնինչ паркерը паркер ուներ դուք պարոն Վարդանյանը այնտեղ ու ամբողջը կեղտի մեջ կորած։ Սա Ձեր հայանասիրության մեծագույն դրսևորումն է ցույցադրում։ Դամ պայման պիտի միաթտեն այդպիսի օրենք լինի, որը պիտի ուզած-չուզած մակուրպայը ու եթե հանկարծ մակուր չլինի կանտո գանտո գան են գա էստեղ կառավարության շենքի մոտ միտինգ անենք, թե բա տեսեք մեզի մեզ եկան ቱգանեցին, հա։ Մենք խոշոր ներդրում էինք անում, մեզ ቱգանեցին։ Եթե սաս կլինի։ Սիրեք մի քիչ այս երկիրը, չէ՞։ Չենք խոռն խնդրում արդեն, պարտադրում են կամ սիրեք, կամ թողեք գնացեք։ Հա, լավ ծրագրեր ունեք։ Գեղեցիկ գործեր անում եք։ ե, Եթե ել չեք հասցնում զբաղվածության պատճառով դա բացի թողի վիճակում, թողեք։ Թողեք։ Այլ մեկը թողանի, չի կարող ամբողջ երկիրը պատկանի 1-ին, 5-ին կամ 10-ին։ Ամբողջ երկիրը պատկանում է հայ ժողովրդին։ Մարդը քայլում է այդ տեղով։ Օտտուն պատտտվում են պոլիէթիլենային փաթեթները։ Մի հատ նստա, ասում եմ սովետի սովետի ես հիմա կարող եմ անգամ վիդեոն էլ գտնել դա, ու ծոծադրել։ Ելք խոսեմ այդ հատվացի ճանապարի մասին, որ կարելեր ընդամենը այն բոլորից հայտնի խոսկոված այս բուլուժնիկներով հավակել բավականին գեղեցիկ դասվեր։ Ու հետագայում զբոսաշրջիկին արդեն դուր եկավ, եկավ իրեն լավ զգաց, վերջացավ արդեն գնում է մանիպուլյացիվ էֆեկտով, զարգացումը որոշակի այլ ծյուղերի, բիզնեսների եւ այլնի եւ այլնի։ Դու չէ դուք էսպես քանդում եք, դուք չեք կառուցում։ Իսկ ազգային ժողովը կարող էս ամեն ինչի մասին ընդունել օրենքներ ու առավել խստացնել սեփական խոշոր սեփականատերերի գործունեությունները, ինչ որ ավելորակ աոտաներ են, ուզում են իրաց լավ չհասկացան։ Ուդեր մի բան է սփառնում են։ Սա անվտանգության հարցեր են առաջանում։ Հայաստանում ով գալիս բիզնեսա դնում, բիզնեսը լավ մեծանում, զարգանում է, հետո ասում է, եթե այսիջ բանըespèce չանեք, կփակեմ, կփակեմ, տնտեսությունը վնաս կդամ։ Տվեք, սա ձեր երկրի տնտեսությունն է, ձ, որ վնասեք դալիս ձեր երկրին եք վնաս տալիս։ Տվեք։ Իհարկե պատմությունը ձեր անունը հստակ գիտի, թե որը ջերում կտեղադրի։ Ում եք վախացնում, ում եք զարմացնում։ Կամ մալաթեայի շուկայի մասին խոսենք։ Օրվա վերջում անցնում ես ոնց որ սովետաշենի Զիպիլանոցի մոտով անցնես։ Շուկայը տնօրինությունը չգիտի, որ պետքա մաքուր պայտարածքը։ Թե 4-5 հավաքարարի չկա ողանում հիմնական Բայց չանա բարի հատվածում մակուրཔալելու համար։ Թե ժողովուրդ ջան, ովքեր որ այդտեղ առևտր առևտրով են զբաղվում, դուք չեք հասկանում որ ճարժի կարտոֆիլը վաճառել արկղը դետել են կողում։ Բարկան դետել են կողում։ Ասենք, ի՞նչ է պետք անել։ Եթե ինչ-որ բանի պակաս ունեք, ասեք, բարձրաձայնենք, դեստենք հենա Ոնց կարելի է այնպես անել, որպեսզի այս ճանապարհով անցնելուց հաճելի լինի։ Կամ ամենակիչը զզվելի չլինի։ Մենք չեք էք մաքուր ապրենք։ Հետո խոսում ենք երկրից պետություն։ Ես ասեմ, այսպես որ նայում ենք։ Մենք երբեմն ինձ թվում է, որ մենք այն ազգերից ենք, որ իրավունք չունենք երկիր ունենալու, որովհետև մենք երկիրը հետ վարվելու ձև չունենք։ Մենք չենք սիրում մեր երկիրը, մենակ խոսում ենք։ Սիրել չի նշանակում երկեր ձոնել, ֆիլմեր նկարել։ Սիրել նշանակում է փայփայը նրան բախել, նրան մաքուր գեղեցիկ։ Չէ, որ ախոր այդ սերն են փոխադարձ կլենի արդեն։ Երկիրն էլ քեզ կսիրի։ Դու ես երկրում քայլելուց քեզ հաճելի լավ կզգացկես։ Ու դες չթովա թե ծառը սիրել չգիտի, գետը սիրել չգիտի։ Բավարարված կզգաք ձես։ Գոնե դրա համար արեք։ Կամ յուղերուն, յուղական համաներուն հեռavor։ Ո՞վ է ասել որ յուղում ապրող երեխան Իս ցյուղում չպիտի ունենա կարուսել։ Այգի։ Հասկացանք, անտառներ կան, վերևները կամ սարեր կան, բայց այգի ցյուղում կարա լինի, թե՞ չէ, կարող է լինել։ Երեքoyan, որըսի ցյուղի մարդիկ գործից հետո աշխատանքից հետո իրենց ընկերների հետ ինչ որ զբոսան, եւ այլն, նստեն, երեխաները ճոճորվեն, խաղան։ Մի ցյուղ չեղա, որ նոման բան տեսնեն։ Գเรտը ամբողջ Հայաստանը թիզ-թիզ անցել է։ Այն գյուղերում, որտեղից որ ներկայացուցիչ կա միած Ռուսաստանում միլիոնատեր, հա մի երկու բան անում է։ Էդպես չի լինում, բա գյուղապետը Ո՞նք է ք մի փոքր այլ ձևով նայենք, էլի։ Հասկանում ենք 30 տարի ամեն կերպ մեզ վայրենի են փորձել դա, դարձնել։ Նույնը դա շատ լավ գիտեն, որովհետև դրա այդ պատճառով էլ նման հայտարարություններ են անում։ Խնդրեմ, Քոչարյանի արտահայտությունը։ Այսպիսի իշխանությունը առողջ հասարակությունը չպիտի կвьярկեր։ 10 տարի երկիրը բռնած զավթած մարդու արտահայտություն։ Ինչեմ ասում բռնազավտած, որովհետև այս մարտը ոչ միի չուզում ընդունի, որ իշխանությունը ժողովրդինն է։ Մը պայքարելու ենք իշխանության դեմ, այսքան պայքարելու ենք ժողովրդի դեմ։ Մի պայքարեք իշխանության դեմ։ Ձեր քաղաքական պայքարը մղեք այլ քաղաքական թիմի դեմ, բայց ժողովրդի օկտին։ Ինչը նշանակում Առողջ ջասա... հասարակություն ունենք, 10 տարի ռեկովար եք եղել։ Իփը Ինչ եք դասիրակել։ Գոցե հուշեմ Ձեզ ինչ եք դասիրակել։ Դուք դասիրակել եք են ինչի պատուղները հիմա քաղում ենք։ Ու բարությանի անունն էլ էլա որ մարդկանց հացին վայսալինում։ Ինչո՞ն աշանոքում հացին վայս լինել էս։ Բակային տաղավարի մակարդակի անցանում ամեն ինչը Ինչ քայլեր կարելի է, կար է որպեսզի մեր ար, հասարակությունը լինի առողջ։ Եթե անգամ մենք ընդունենք, որ վատ առողջ չա, ասենք մեր 54%-ը վատ առողջ չա։ Ինչ է կարելի, ինչ օրինակելի բան է կարելի։ Առաջին դեպքի ընտանիքը պիտի լինի ամենաօրինակելին։ Մենք ունենք օրինակելի միլիարդատերերի ընտանիք։ Ո՞տես անկտրությունների ժամանակ ել ինչ էր է տեղի ունենում։ Ձրփակված մարտիկ él կան։ Կաթողիկոսն էլ արդեն հայտարարում է Արմեն Չարչյանի մասին։ Այ այ միջայլոց, այդ որ բժիշկներն ասում են չենք բուժի։ Ես էլ երեք վայ իմ ելույթում ասեցի, չեք բուժում, մի բուժեք։ Ձեզ ոչ ոք չի խնդրում։ Հիմա ասեմ հետեւյալը, որի բռնեցեք, որ բռնեցին, վազեցեք Իզմիլիան։ Դեothor բժիշկնա՞ չէ բժո՞ւն, տենամ դու քուր եկվազելու հիմա ու ովա ձես տալու հիվանդության էպիկրիզներ արհեստական ըստ Երևույթին։ Ինչեմ ասում ես ըստ Երևույթին, որովհետև ես չեմ հասկանում այն մարդու ով ենքան բատառոչա որ անհամատեղելի է բանտա խոցը կանքի էդ, ոնց կարա անմիջապես դատարանից հետո մի օր հետո հայտնվի Սևանում սկուտերի վրա։ միհիմարել անձնական նամակեր գրել ինձ երևի գափ, կապված հենց եկեղեցու սпасավորների ախորդ քանանները որ իրենց հակոստով չլինեն լինեն քաղաքացիական հակոստով հագես կարող են իրենց քաղաքացիական դիրքորոշումը դիրկոր, հայտնել բայց եթե դու հակնում ես այդ հակոստը դու ներկայացում ես եկեղեցին արդեն Ուզո՞ւմ ես ուզաս այդ շոզը իրենց կպնելուց օգտագործում ես հոլովումս նաև եկեղեցի բարը։ Մի հիմարը որոշել էր որ, որ... պետք է ինչ վիրավոր էր։ Ո՞ւ ինչ ասում, ասումա կոնոմաների պատճառով հերոսացույց չնայենք։ Մի նայեք։ Ձեզ եկ... ո՞վ է խնդրում։ Կներեք, իսկ այս ժողովուրդը որ 30 տարիա հերոսացույց չնայում, ի՞նչ ալինում։ Ես 8 ամիս է ձեր հերոստատերս այսինքն terrorներով, դա նորմալ է։ Հասարակ մարդկանց համար նորմալ է, ձեր համար դիսկոմֆորտ առաջացավ, երբ որ մի հաղորդում որոշեց ձեզ անդրադառնալին։ Եթե ձեզ խելոք չփահեք, ես դուք արդեն ձեզ խելոք չեք փաում։ Ես շատ շուտով փաստերով անդրադառնալու եմ հենց կաթողիկոսի ցորցարքներին։ Կապված սուրբ մասունքների հետ։ Որը նույնպես դառնում է բիզնեսի առարկա Ինչին եք դեմ արտա այդ վեք սիրելի հեռուստադիտողներ ասեմ կարող եք անձնական նամակներով գրել անգամ թե ինչի շուրջ ցանկանակ զրուցենք անգամ կարող եք գրել ում ու այդ կարել, ու կարելի ում կարելի է հյուր կանչել մենք հաշվի կառնենք կառու մի անգամ անմիջապես չկատարենք ձեր ցանկությունը, բայց հաշվի կառնենք ու դրա արդյունքում առավել կբարելավի մեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Կհանդիպենք։ Մակուր պայեկ մեր երկիրը։ Մենք այստեղ դեռ հավերժ ենք ապրելու։ Ցտեսություն։